Դուք դիտում եք առաջին լրատվական հիմնական թողարկումը, վարի 3-ը առաջարկում եմ նախ մի քանի տողով ծանոթանալ մեր լրազանգեղին։ Պետական, հասարակական, քաղաքական ու սոցիալական կյանքը կարգավորող ամենահեղինակավոր փաստաթուղթը 17 տարեկան է Հանրապետության նախագահի ուղերձը սահմանադրության օրվա կապակցությամբ։ Կրթական և տեղեկատվական նոր կենտրոն Երևանում, ինչպես կնպաստի ռուս համագործակցությունը Հայաստանում նորարարական գաղափարների իրականացմանը։ Երիտասարդ կնոջ մահվան պատճառ դարձած երկաթուղու գծանցը փակելու շուրջ վիճում են Անավետու քաղաքապետարանն ու բնակիչները, հետիոտնի համար կկառուցվի կամուրջ։ Թուրքիայում ջրհեղեղի զոհերի թիվը ավելանում է Սիրիայի հետ սահմանին, արաբ-փախստականների ու դասալիքների ճամբարում էլ հրդեհ է բռնկվել։ Ով է հեռուստաեթերի որակի ու լեզվիան աղարտության պատասխանատուն, Սուրբանավեջ հեռուստատեսության մշակութային հարցերի շուրջ։ Էն լաչառության, այդպեսի ես բան չի տեսնում։ Հուլիսի 5-ը Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրն է։ 17 տարի առաջ այսօրը մեր հասարակությունը հանրաքվեի միջոցով ընդունեց իր քաղաքական ու քաղաքացիական կյանքը կարգավորող հիմնական փաստաթուղթը։ 10 տարի հասարակական փորձաքննության ենթարկվելուց հետո 2005 թվական նոյեմբերի 27-ին այն բարեփոխվեց։ Մայրօրենքը Հայաստանի պետական կարգը սահմանեց կիսանախագահական հանրապետություն, ընդլայնեց մարդու իրավունքներն ու ազատությունները, հիմքեր ստեղծեց լիբերալ տնտեսության կայացման համար։ Հայ իրականության մեջ սակայն սահմանադրականության ավանդույթները գալիս են դարերի խորքից։ Մեր հնագույն հիմնական օրենքն ընդունվել է 365 թվականի Աշտի Շատի ազգային եկեղեցական ժողովում։ Եվրոպական միջնադարյան վերազարթոնքի տարիներին հնդկահայությունն ընդունել է ժամանակի ամենակատարյալ սահմանադրություններից մեկը։ Ազգային ազատագրական գործիչ Շահամիր Շահամիրյանի հեղինակած որոգայթ փառած աշխատությունը գրվել 1773-88 թվականներին Հնդկաստանի Մադրաս քաղաքում, հենց այն ժամանակ, երբ հայ առևտրականները վերահսկում էին համաշխարհային նավերի միջովկյանոսյան շարժի մի մասը։ Մյուս փաստաթուղթը Կոստանդնուպոլսի հայոց ազգային ժողովի ընդունած ազգային սահմանադրությունն է, որը Օսմանյան սուլտանը վավերացրեց 1863 թվականին։ Խորհրդային տարիներին կենտրոնի թելադրությամբ Հայաստանի Խորհրդային Հանրապետությունը 3 անգամ է սահմանադրություն ընդունել՝ 1922, 1937 և 1978 թվականներին։ Վերանկախացած Հայաստանն էլ իր սահմանադրությունն ընդունեց 1995-ի հուլիսի 5-ին։ Այդ օրը կարմիրով է նշվում մեր տոնացույցում, որը ոչ աշխատանքային է։ Կառավարության որոշմամբ էլ այսօրվանից մինչև շաբաթավերջ հայտարարվել են ոչ աշխատանքային օրեր։ Շնորհավորելով Սահմանադրության օրվա կապակցությամբ իր ուղերձում Հանրապետության նախագահը նշել է, որ հուլիսի 5-ը մեր նոր պետականության կարևորագույն տոներից է, որով մենք մեր նվիրվածությունն ենք արտահայտում Հայաստանի Հանրապետության հիմնական օրենքի մեջ ամրագրված արժեքներին ու իդեալներին։ Մեր սահմանադրության կարևոր առաքելությունը հասարակական համերաշխության ապահովումն է, որին չենք կարող հասնել առանց օրենքի գերակայության և սահմանադրական իրավունքների անվերապահ հարգման։ Այստեղ պետք է խոստովանենք, որ ունենք խնդիրներ, ակնհայտ է, որ սահմանադրության հռչակված ժողովրդավարական արժեքները, այդ թվում անկախ որևէ հատկանիշից օրենքի առջև բոլորի հավասարության սկզբունքը, առօրյա կյանքում պետք է անվերապահորեն դրվեն մեր հասարակության և պետության միջև արկահակասությունների լուծման հիմքում։ Միայն քաղաքացիական հասարակության հետ արդյունավետ կապի մեջ պետությունը կարող է դառնալ իրապես ժողովրդավարական և կառուցել քաղաքակիրթ հասարակարգ, որում ազատություն ու հասարակական կարգը լիովին հավասարակշռված են։ Հասարակական համերաշխության համար պատասխանատու ենք բոլորս, հասարակության բոլոր շահերը և բոլորի սպարտքն է համատեղ ջանքերով օր առաջ վերացնել հրճակված արժեքների և իրականության մեջ առկա խզումը։ Այս ճանապարհին մեր ամենահուսալի հենարանը դարձյալ սահմանադրությունն է, նրա տառն ու ոգին։ Կրկին շնորհավորում եմ բոլորիս այն հաստատ համոզմունքով, որ մեր սահմանադրությունը դեռ ծառայելու է Հայաստանի քաղաքացիների բազում սերունդների, շարունակելով լինել մեր պետական, հասարակական, քաղաքական ու սոցիալական կյանքը կարգավորող ամենահեղինակավոր փաստաթուղթը, իր ուղերձում նշել է Հանրապետության նախագահը։ Սահմանադրական դատարանի անդամ պրոֆեսոր Ֆելիքս Թոխյանն այն մարդկանցից է, որի համար սահմանադրության տարեդարձը իրական տոն է։ Ու թեև այդ տոնը լիարժեք շուքով չի նշվում, սակայն մեր երկրի գլխավոր օրենքն է և հենց այդ օրենքն է ապահովում մեր երկրի բնականոն կյանքը։ Ժամանակին 1990-ականներին սահմանադրությունը գրել են իրավաբանական մտքի ամենապայծառ ուղեղները, այն օգնել է դուրս գալ իրավական ճգնաժամերից, սակայն պրոֆեսորի կարծիքով այսօր մեր երկրի սահմանադրությունը բարելավման կարիք ունի, հատկապես երկու ուղղություններով։ Ընդ որում, առանց այդ բարելավման, ըստ նրա, ոչ տնտեսությունն առաջ կգնա, ոչ ներդրումների ծավալն էական օրենք կաճի, ոչ
սոցիալական խնդիրները կլուծեն։ Մյուսը դատական անկատար համակարգն է, որի պատճառներից մեկն էլ նրա կարծիքով դատավորներին վաղաժամկետ ազատելու կարգն է։ Ֆելիքս Թոխյանի համոզմամբ մյուս ոլորտը, որ պետք է բարեփոխվի, տեղական ինքնակառավարման համակարգն է, քանի որ շարքային քաղաքացիները պետության հետ հարաբերվում են առաջին հերթին հենց այդ մարմինների միջոցով։ 17 տարի մեզ մոտ կայացնում ենք, չի կայանում, կայացնում ենք, չի կայանում։ Դա տեղական ինքնակառավարման համակարգն է։ Դուք կարողիա ձեր պետության հետ չեք շփվում պետական մարմինների, դուք շփվում եք ձեր տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Իսկ արտարադատության նախարարը սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտություն դեռ չի տեսնում։ Հրայր Թովմասյանը համոզված է, որ երկրի մայր օրենքն ունի բավական դասական կառուցվածք։ Կարգավորում է միջազգային պրակտիկայում ընդունված սահմանադրական բոլոր հարաբերությունները։ Միաժամանակ նախարարը կարծում է, որ ցանկացած փաստաթուղթ կատարելագործման որոշակի անհրաժեշտություն ունի։ Ժամանակն ու իրավամտածողությունը հասարակության զարգացման յուրաքանչյուր փուլում որոշակի պահանջներ են դնում։ Այս առումով ասել, որ կատարյալ փաստաթուղթը զերծ է, որը վեթերությունից չի կարելի։ Միշտ էլ կարելի է այն կատարելագործել, բայց յուրաքանչյուր դեպքում պետք է տեսնել, թե որքանով կա դրա անհրաժեշտությունը, որովհետև սահմանադրությունների արագ փոփոխությունները բնավ էլ չեն նպաստում հասարակության զարգացմանը։ Սահմանադրությունն ըստ նախարարի սոցիալական, քաղաքական, տնտեսական հարաբերություններում որոշակի կայունության երաշխավորն է։ Այլ թեմաների մասին, տնտեսապես արդյունավետ ծրագրեր է նախատեսում մեր երկրում իրականացնել ռուս համագործակցությունը, որի դաշնային գործակալության ղեկավարին են ներկայացվել այսօր հայաստանյան նորարարական ճյուղերը։ Երևան ու Մոսկվան, սակայն, չեն բավարարվում 1 միլիարդ դոլարի հասնող երկկողմ արևտրաշրջանառության ծավալներով։ Գործակցության ծրագրեր կիրականացվեն նաև հումանիտար ոլորտում։ Դրանցից ևս մեկն այսօր իրականություն է դարձել, որի մասին պատմում է Մայա Խաչատրյանը։ Մոլորակն առաջիկայում կմաքրվի այսպես կոչված տիեզերական աղբից, աշխարհի տիեզերական գործակալությունները մտահոգված են, թռչող արբանյակների թիվն ավելանում է, երկրի շուրջը պտտվող մետաղների քանակն ու արագությունը ևս։ Արագությունը մոտարապես 8 կիլոմետր վայրկյանում է, նույնիսկ փոքր բեկորները դրանց արդեն սկսում են վտանգ սպառնալ աշխատող նավերին, դրանք կլինեն մետեո արբանյակներ, թե կապի արբանյակներ։ Տիեզերքում, ինչպես ասում են, երթևեկը ճիշտ առանց վթարների կազմակերպելու համար արբանյակ արձակելուց առաջ պետք է երկնային ուղեդարները մոնիտորինգի ենթարկել։ Արբանյակներ արձակող հայտնի Ռոսկոսմոսը ծրագիրը կիրականացնի նաև մեր բյուրականի հետ համատեղ։ Նոր կայանքը կառուցվի, գործի կդրվեն հին ու նոր դիտակները տիեզերքում արբանյակային նավերի անվտանգությունն ապահովագրելու նպատակով։ Հակառակ դեպքում, ինչպես կանխատեսել են մասնագետները, 2020-ին ամպերից վերև արբանյակ արձակելն անհնար կլինի։ Ոչ թե Ռոսկոսմոսը, այլ ռուս համագործակցության հետ կփորձեն իրականացնել հայաստանյան նորարարական գաղափարները։ Ռուս համագործակցության դաշնային գործակալության ղեկավարին ներկայացվում են ծրագրերը, որոնց հեղինակները հայկական ընկերություններն են։ Տեխնիկապես ու ֆինանսապես դրանց կարող է կյանքի ուղեգիր տալ ռուսական գործակալության հետ աշխատանքը։ Կարևոր է, որ այդ գաղափարները լինեն տնտեսապես արդյունավետ և տնտեսության համար կիրառելի։ Ռուսաստանը Հայաստանի խոշորագույն առևտրատնտեսական ու ներդրումային գործընկերն է, այստեղ աշխատում են ռուսական կապիտալով հազարից ավելի ընկերություններ։ Համաշխարհային ֆինանսական ցնցումներից հետո հայ-ռուսական առևտրատնտեսական համագործակցությունը կրկին նոր թափ է հավաքում։ Հայ-ռուսական առևտրաշրջանառության ծավալն այս պահին լուրջ թիվ է 1 միլիարդ դոլար, սակայն դա էլ բավարար չէ։ Նշաձողն ավելի բարձր պետք է լինի, քանի որ Հայաստանը մեր ռազմավարական սերտ գործընկերն է։ Ռուս համագործակցության դաշնային գործակալության ղեկավարի հայաստանյան օրակարգը հագեցած է ԱՊՀ մասնակից պետությունների հետ կապերի գծով։ Ռուսաստանի նախագահի հատուկ ներկայացուցիչն այսն օգտագործում է նաև ռուս-հայկական կապերն ակտիվացնելու և զարգացնելու նպատակով։ Կարևոր է նաև հումանիտար ոլորտում մեր գործակցությունը։ Քննարկվել է այդ նպատակով հիմնադրամ ստեղծելու հարցը։ 2011-ին Հայաստանի նախագահի պաշտոնական այցը Մոսկվա հատկանշվեց հումանիտար գործակցության համաձայնագրի ստորագրմամբ։ Արդեն սկսվել են փաստաթղթի դրույթներն իրականացնելու քայլերը։ Ինովացիոն ծրագրերի քննարկմանը հաջորդեց Էկոնոմիկայի նախարարության ինովացիոն կենտրոնի և ռուսական գործընկերոջ միջև համաձայնագրի ստորագրումը։ Դա նաև հնարավորություն է մեր գիտնականներին, մեր տնտեսավարողներին դուրս գալ նաև ԱՊՀ-ի բավականին մեծ շուկա։ Իրական նաև վիրտուալ կրթական ու տեղեկատվական նորաբաց կենտրոնն էլ աշակերտների և ուսանողների համար է։ IT ոլորտի մասնագետը Ռուսաստանից հատուկ Երևան է եկել բացահայտելու, ինչպես պետք է օնլայն շրջել թանգարաններով վայելել ռուսական պոեզիայի գոհարներից, տնային առաջադրանքը կատարել անթերի։ Հայաստանն աշխարհում 5-րդն է, որին ռուսերենի ուսուցման եզակի ծրագիրը հասանելի դարձավ։ Մայա Խաչատրյան, Արմեն Անդրեասյան, Առաջին լրատվական։
Alaverdiu միջոցառումներ կիրականացվեն քաղաքով անցնող երկաթուղային գծի վրա վթարները նիսպառ բացառելու նպատակով։ Հիշեցնեմ, հուլիսի 2-ին այստեղ գնացքի տակ երիտասարդ կին ընկելու զոհվել։ Երկաթուղային սարսափելի այդ պատահարի մանրամասները ճշտելու նպատակով նախորդին Ալավերդի են գնացել Հարավկովկասյան երկաթուղիների ընկերության ներկայացուցիչները գլխավոր տնօրեն Վիկտոր Ռեբեցի գլխավորությամբ։ Մինչ պատվիրակության անդամների ժամանելը Ալավերդի առևտրականները բողոքի ակցիա են անցկացրել Լորեցիների կողմից Լաչինի Միջանց կանոնը ստացած քաղաքի այդ մասում, պնդելով, թե երկաթ գծի տվյալ հատվածը տարիներ շարունակ տեղացիների համար ծառայել է որպես հետիոտնային անցում և ժողովուրդը դեմ է դրա փակմանը։ Ալավերդի և երկաթուղու ղեկավարները սակայն ճիշտ հակառակ կարծիքին են։ Որոշվել է կտրականապես արգելել մարդկանց հատել գծանցը, մանավանդ որ ոչ հեռու հետիոտնային կամուրջ կա։ Երկաթուղիներ քաղաքում նախազգուշական նշաններ կտեղադրեն։ Մի կողմից բետոնի բլոկներով հակվելու անցումը, իսկ այս կողմից ճանապարհին հարող կողմից դեկորատով ցանցապատ արգելանքով։ Որպեսզի նաև հաշվի առնելով քաղաքի կենտրոնական փողոցը եւ նաև էսթետիկական տեսքն էլ պետք է չանտեսվի։ Пешеходы не обращают внимания на выход в зону габарита железнодорожного пути и попадают под дорожный состав։ Հետիոտն ուշադրություն չի դարձնում անցումի վտանգավորությանը։ Այսպիսի որոշում դեռևս տարիներ առաջ է կայացվել։ Կառուցվել է հետիոտնային կամուրջ։ Քաղաքապետի հետ խորհրդակցելուց հետո փոխադարձ համաձայնության եկանք անցումը փակելու վերաբերյալ։ Հետիոտնային կամուրջի վրա հնարավորություն կստեղծվի անվասայլակների և մանկական սայլակների անցողների համար։ Հայաստանյան մաքսային բարեփոխումները չեն շրջանցել նաև տիր համակարգով իրականացվող ապրանքային փոխադրումները, պնդում են պետեգամութների կոմիտեյում։ Ճամփորդական հատուկ գրքույկներով ուղեկցվող բեռները երկիր մտնելով փաստաթղթային արագ ձևակերպում են ստանում մասնագիտացված մաքսատանը, ապամատում գործարարի, պահեստ, այնուհետև շուկա։ Այս գործընթացը վերջին շրջանում կազմակերպվում է հիմնականում բրոքերների կամ ինքնահայտարարագրվող բիզնեսմենների կողմից։ Աշխատանքը բավական պարզեցվել է։ Պետական ծառայողներն ասում են, գործարարները սկսել են ավելի ազնվորեն աշխատել, իրական շրջանառությունը ստվերտանելու և հարկահավաքների խաբելու փորձերը պակասել։ Արդյունքում ամբողջական և արժանահավատ փաստաթղթեր ունեցող բեռները պետեկամուտների կոմիտեի աշխատակիցները հիմա ավելի հաճախ մաքսազերծում են ոչ թե կողմնորոշիչ գների, այլև տնտեսվ կարողի կողմից ցանկալի համարվող գործարքի գնի մեթոդով։ Հաշիվ ապրանքագրի հիման վրա կատարվող մաքսազերծման այդ սկզբունքը գործարարներին առավել շատ հայտնի է 87-րդ հոդված անունով։ Եթե անցյալ տարվա 5 ամիսների ընթացքում մենք առաջին մեթոդ գործարքի գնով ձևակերպել ենք մոտավորապես 1100 գործարք, 2012 թվի առաջի 5 ամիսների ընթացքում մոտավորապես 1700 գործարք։ Դավիթ Շահնազարյանը լքել է Հայազգային կոնգրեսի շարքերը, ազգային անվտանգության նախկին նախարարը, որ մինչև վերջերս ՀԱԿ-ի առանցքային դեմքերից էր, Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում տեղեկացրել է, որ ինքը ՀԱԿ-ի կենտրոնական գրասենյակից դուրս է եկել ընտրություններից առաջ մարտ ամսին և ընդհանրապես իր քաղաքական գործունեությունը դադարեցրել է ՀԱԿ-ում։ Ընտրությունների արդյունքում Հայաստանում ամբողջովին փոխվեց քաղաքական համակարգի պատկերը։ Եթե մինչև ընտրությունները Հայաստանում կար երկբևեռանի քաղաքական համակարգ, որը մի կողմից իշխանությունն էր, մյուս կողմից ՀԱԿ-ը, ապա այսօր այդտեղ տեղի է ունեցել ընդդիմության բևեռի փոփոխություն, և այդտեղն արդեն զբաղեցնում է ԲՀԿ-ն, որն ինքն իրեն համարում է այլընտրանքային, ասել է Շահնազարյանը։ Մի քանի օր շարունակվող հորդառատանձրևները ջրհեղեղներ են առաջացրել Թուրքիայի հյուսիսային շրջաններում։ Ըստ վերջին լուրերի 8 մարդ է զոհվել, 20-ին տարբեր վնասվածքներով տեղափոխել են հիվանդանոց։ Աղետի գոտում հարյուրավոր տներ ու ճանապարհներ են մնացել ջրի տակ։ Փրկարարական աշխատանքների համար լրացուցիչ ուժերի կարիք է զգացվել։ Իսկ Սիրիայի հետ Թուրքիայի սահմանին հրդեհներ են բռնկվել։ Աղետի գոտու տարածքում տեղակայված են սիրիացի պահստականների և դասալիքների ճամբարները, ինչն էլ հիմք է տվել թուրքական կողմին ենթադրել, որ հրդեհի 4 օջախը դիտավորյալ բռնկվել է սիրիական կողմում ու քամու պատճառով տարածվել է թուրքական տարածքում։ Թուրքիային հակառակ Եվրոպայում, հատկապես Ռումինիայում ու Հունգարիայում անտանելի շոք է։ Ջերմաստիճանը հասել է 40 աստիճանի, Բուխարեստում իշխանությունը փողոցային ցնցողներ է տեղադրել տապից վատացած քաղաքացիներին օգնելու համար։
Հուլիսի 4-ին ամերիկացիները մեծ շուկով նշում են իրենց անկախության տոնը, տոնական մթնոլորտը նաև Սպիտակ տանը։ Ավանդույթի համաձայն այս օրը Միացյալ Նահանգների քաղաքացիություն են տրամադրում զինվորական օտարերկրացիներին։ Միջոցառումն անցկացրել է նախագահ Բարակ Օբաման։ Միացյալ Նահանգների սահմաններից դուրս ծնված, բայց ամերիկյան բանակում ծառայող 17 զինվոր քաղաքացիություն է ստացել որպես պարգև երկրին մատուցած ծառայության համար։ Անկախության օրը ամբողջ երկրով անցկացվում են տոնական միջոցառումներ, հրավառություն, քաղաքական գործիչները հանդես են գալիս ժողովրդին ուղված կոչերով։ Այս տարի անկախության տոնը դիտվում է որպես ընտրություններից առաջ ամերիկացիների համախմբման վերջին փորձը։ Մի քանի ամսից կսկսվի նախագահական մարաթոնը, այն առաջնային կդառնա ամերիկացիների առօրյա կյանքում, հասարակությունն էլ կբաժանվի, ինչպես միշտ, երկու մասի։ Մեքսիկայում ստիպված են վերահաշվել նախագահի ընտրությունների քվեաթերթիկները։ Ձախ ուժերի դաշինքի թեկնածու Լոպես Աբրադորի պահանջով նորից հաշվելու են ձայների կեսից ավելին։ Այսինքն կրկնակի աշխատանք հետարվելու 144,000 ընտրատեղամասերից 78,000-ում։ Ինստիտուցիոնալ հեղափոխական կուսակցության ղեկավար Պենյա Նեյտոն, որին հաղթանակի առիթով շնորհավորել էր Մեքսիկայի հեռացող նախագահը, հայտարարել է, թե իր հակառակորդը չի կարողանում արժանապատվորեն ընդունել պարտությունը։ Լոպես Աբրադորը պնդում է, որ հեղափոխականների ձայների 6%-ը կեղծված է։ Պարզվում է, ռադայում էլ ուրիշի փոխարեն քվեարկելու ավանդույթ կա։ Ուկրաինական ընդդիմությունը պահանջում է չեղյալ համարել լեզվի մասին օրենքի քվեարկությունը, որն ըստ նրանց ընդունվել է կանոնակարգային խախտումներով և քաղաքական անհեռատեսության արդյունքում։ Բանն այն է, որ նոր օրենքը հնարավորություն է տալիս օրինակ ռուսերենը Տիմ Մակարդակով օգտագործել որպես տարածաշրջանային լեզու։ Այդ դեպքում Ուկրաինայի գրեթե կեսը կխոսի ռուսերեն, ինչն էլ լրջորեն մտահոգել է ընդդիմախոսներին։ Ներուկրաինական քաղաքական կրքերի թեժացմանը հետևել է իմ գործընկեր Մարիամ Մխիթարյանը։ Երրորդ օրն է Ուկրաինայում չեն հանդարտվում լեզվի մասին օրենքի շուրջ ցակած քաղաքական կրքերը։ Անդիմության մի քանի տասնյակ ակտիվիստ այսօր հավաքվել էր նախագահի նստավայրի մոտ և նախագահ Յանուկովիչից պահանջում էր ստորագրել նախորդ օրը խորհրդարանում լեզվի մասին ընդունված օրենքը։ Այն հնարավորություն է տալիս ազգային փոքրամասնություններին, եթե նրանք տվյալ շրջանում կազմում են բնակչության 10%-ից ավելին, տեղական գործավարության և տեղական իշխանության հետ գրավոր հարաբերությունների ժամանակ ուկրաիներին հավասար կիրառել իրենց մայրենի լեզուն։ Նոր օրենքը հիմնականում կտարածվի ռուսների վրա և ռուսաց լեզուն որպես տարածաշրջանային լեզու կօգտագործվի Ուկրաինայի 27 շրջանից 13-ում։ Օրենքին դեմ արտահայտվողները համոզված են, որ ենք սպանի ուկրաիներենը, իսկ մոտ ապագայում ռուսները կպահանջեն նաև ռուսաց լեզուն ընդունել որպես երկրորդ պետական լեզու։ Օրենքին դեմ է արտահայտվել նաև Ուկրաինայի նախկին վարչապետ Յուլիա Տիմոշենկոն, օրենքը նա գնահատել է որպես մարտահրավեր ուկրաինական ազգին։ Միաժամանակ ընդդիմությունը պատճառաբանում է, որ օրենքն ընդունվել է խորհրդարանի կանոնակարգի խախտումով, այն ռադայում քվեարկության է դրվել շատ անսպասելի և հնարավորություն չի տվել ընդդիմությանը այն քննարկել։ Պատգամավորներն էլ քվեարկել են ուրիշների քարտերով, հետևաբար այն հակասահմանադրական է։ Իրադրությունն էլ ավելի է սրվել գերագույն ռադայի խոսնակի հրաժարականով։ Օրենքի քվեարկության պահին Լիտվինին կանչել է նախագահ Յանուկովիչի մոտ խորհրդակցության։ Նախագահի նստավայրի մոտ են հավաքվել նաև լեզվի մասին նոր օրենքի կողմնակիցները։ Իշխող ռեգիոնների կուսակցությունը պատճառաբանում է, որ օրենքը համապատասխանում է եվրոպական չափանիշներին։ Միջդեռ կուսակցության բնորոշմամբ ընդդիմությունն իր հակաժողովրդավարական դիրքորոշումով Ուկրաինայի բնակության կեսը կազմող ազգային փոքրամասնություններին զրկում է իրենց մայրենի լեզվով հաղորդակցվելու իրավունքից։ Իսկ խորհրդարանի խոսնակ Լիտվինին սպառնացել են դատի տալ, եթե հրաժարվի օրենքը ստորագրելուց։ Ըստ կանոնակարգի միայն այդ դեպքում այն կարող է հասնել նախագահի վավերացմանը։ Վիկտոր Յանուկովիչը հայտարարել է, թե սկանդալային օրենքի վերաբերյալ ոչ մի որոշում առայժմ չի կայացնի և կանցկացվի օրենքի փորձակնություն։ Ուկրաինայի ներքաղաքական կյանքի լարվածություն անհանգստացրել է Եվրամիությանը։ Կազմակերպությունը հույս է հայտնել, որ նոր օրենքի շուրջ ցակած հակասությունը կլուծվի համընդհանուր քննարկումների ու կոնսենսուսի սկզբունքների հիման վրա։ Մարիամ Մխիթարյան, Առաջին լրատվական։ Ավարտվեց ամենայն հայոց հայրապետի այցը Ֆրանսիայի հայոց թեմ Գարեգին II-ը, Ֆրանսիա էր մեկնել նախագահելու հայ եկեղեցու եվրոպական համագումարը և մասնակցելու Մարսելի սրբոց թարգմանչած եկեղեցու ոսման 80-ամյակի տոնակատարությունների։ Մարսելը Եվրոպայի ամենահայաշատ քաղաքներից է, որտեղ այսօր մոտ 100,000 հայ ապրում։
Համայնքի ազգային ու հոգևոր կենտրոնը 1931-ի նոցված Սուրբ Սահակ Սուրբ Մեսրոպ սրբոց թարգմանչացի եկեղեցին է, որտեղից էլ սկսվեց ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հովապետական այցը։ Հրաշափառի արարողությանը ներկա են Ֆրանսիայում մեր երկրի դեսպանը, Ֆրանսիայի հայոց թեմի առաջնորդ Տեր Նորվան արքեպիսկոպոս Զաքարյանը, Եվրոպայի հայոց թեմերի առաջնորդները, հոգևորականներ, թեմական խորհրդի անդամներ։ Ամենայն հայոց կաթողիկոսի իր օրհնությունն է բաշխել Մարսելահայերին, համայնքում ազգային եկեղեցական կյանքը աշխույժ պահելու, Ֆրանսիայի առաջընթացին նպաստելու և հայրենիքի հետ մշտապես գործակցելու համար։ Հայոց հայրապետը նշել է, որ Ֆրանսիան նաև այստեղ բնակվող հայորդիների շնորհիվ ձեռնարկեց հայոց ցեղասպանության մերժում քրեականացնող օրենքի ընդունման գործընթացը և մշտապես զորակցում է Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղ հանգուցալուծմանը։ Հովապետական այցի կարևոր հանգրվանը կաթողիկոսի հանդիսապետությամբ անցկացված հայ եկեղեցու եվրոպական համագումարն է։ Հովապետական այցի ավարտին սրբոց թարգմանչացի եկեղեցու մատուցվել է Սուրբ Պատարագ։ Կրթությամբ է, որ մենք պիտի ապահովենք մեր ժողովրդի հարատևությունը։ Կրթությամբ է, որ մենք պիտի կարողանանք ամուր հիմերը դնել մեր ապագա հայրենիքի, մեր հզոր հարատև հայրենիքի։ Թող Աստված զորացնի ամենքին, թող Աստված նախանձախ ընտրությունը առավել դարձնի ձեր մեջ, որպեսզի ոչ մի հայու զավակ չմնա զրկված իր մայրենի լեզուն խոսելուց։ Հեռուստատեսության մշակույթի տարբեր շերտերի շուրջ այսօր բանավիճել են արվեստի ոլորտի ներկայացուցիչները։ Գլխավորը վերջերս դարձյալ արդիական դարձած հարցն է. Ցուցադրել մշակութային ու լուսավորչական, գիտահանրամատչելի ու դասերակցական հաղորդումներ, թե բավարարվել մեր առօրյայի վատ կողմերն արտացոլնող կրիմինալով, ռաբիսով, ժարգոնով ու անգրագետ հեռուստալուզվով հագեցած սերիալներով ու հաղորդումներով, որոնք եթեր հեռարձակվելու համար բավարար մակարդակիչ են, հակագեղագիտական են, չունեն միտք ու զգացմունք։ Արվեստի վաստակավոր գործիչ Նիկոլայ Ծատուրյանն օրինակ համոզված է, որ սերիալները պետք է ունենան հանրությանը զարգացնող և լուսավորող բնույթ։ Հայ դերասանն էլ չպետք է իր իջնի իր իսկ բառով տաբուրետկայից ցածր մակարդակի։ Իրեն պրոֆեսիոնալ դերասան համարող Սերգեյ Դանիելյանն էլ հակառակն է պնդում։ Մասնավոր հեռուստաալիքները կոմերցիոն ծրագրեր են իրականացնում։ Սերիալներն ըստ նրա պետք է լինեն ժամանցային, զվարճացնող, հերոսներն էլ ունեն լեզվամտածողության իրենց յուրահատկությունները։ Ով պետք է անաղարտ պահի եթերը բոլոր հեռուստաընկերությունները, թե միայն հանրայինը, դերասան Սերգեյ Դանիելյանը դա հանրայինի պարտականությունն է համարում, մասնավոր ալիքը կոմերցիոն արտադրանք պետք է տա, որ կարողանա գոյատևել։ Կոմերցիոն հեռուստատեսություն դնել է ապուշ վիճակի մեջ, ասել դու պիտի անաղարտ պահես եթերը, ասենք դա նշանակում է, որ լուրջ խոսակցություն չէ էլի, դա պետական ալիքը պետք է զբաղվի դրանով։ Արվեստի վաստակավոր գործիչ Նիկոլայ Ծատուրյանը համաձայն է, մասնավոր հեռուստաընկերությունը պետք է ստեղծի կոմերցիոն արտադրանք, բայց որպեսի եթերը անաղարտ մնա, չափորոշիչներ են պետք մշակել։ Նա հաճույքով դիտում է Discovery ռուսական մի քանի ալիքներ, երբեմն պատահմամբ հայկական ալիք է միացնում ու ամաչում։ Շատ սիրելի, շատ տաղանդավոր մի ազնվություն Սերգեյ, ավելի լուր էր, բայց երկու կին էին։ Լաչառության, այդպիսի ես բան չէի տեսել։ Բոլոր այն կերպարները, որ ես հարցել եմ, արել եմ ազնիվ, մաքսիմալ պրոֆեսիոնալ։ Ես իրան սիրում եմ, այն արվեստի մեջ, որտեղ ինքը փայլում է, դա պարտադրում է։ Հենց որ իրան տեսնում եմ մեծ մամա, փուճուր տատիկ, հեռուստաեթերը մաքրելու համար հասարակական մի շարք կառույցներ և մի խումբ մտավորականներ դիմել էին երկրի ղեկավարին։ Սերգեյ Դանիելյանը կարծում է, որ հեռուստաեթեր մաքրելու խնդիրը նախագահին չպետք է հասնի։ Նիկոլայ Ծատուրյանը հակառակն է պնդում։ Նախագահը չեմ ասում նստի տելևիզիայի, բայց նա կազմում է մի հանձնաժողով, շատ կարգին մարդկանցից, կամ հանձնարարին է, նախարարին Մեր եթերին պակասում է մակարդակը, բացակայում են միտքն ու զգացմունքը, բայց Նիկոլայ Ծատուրյանի խոսքով անհիմն քննադատելու փոխարեն պետք է օր առաջ ունենալ այդ հանձնաժողովն ու հեռուստաեթերը անաղարտ պահելու պետական ծրագիրը։ Արմինե Պետրոսյան, Կարեն Գրիգորյան, Առաջին լրատվական։ Երգիծաբան Վարդան Պետրոսյան համաձայն չէ այն կարծիքի հետ, թե իբր հայերը օրենքներ չեն սիրում։ Երգիծաբանը հիշեցրեց, որ տարբեր դարաշրջաններում հայերն առաջադրվել են իրենց օրենսդրությամբ։ Նույնիսկ Օսմանյան կայսրությունում հայերն ապրում էին սեփական սահմանադրությամբ։
Ծաղկե փունջը տոնական օրվա առիթով է երգիծաբանը նվիրեց ասուլիսին էչա բոլոր կանանց։ Երազանքն է ապրել այնպիսի երկրում, որտեղ լիարժեք գործում է սահմանադրությունը։ Հուլիսի 23-ին և 24-ին Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում Վարդան Պետրոսյանը հանդես կգա նոր ներկայացմամբ Պարոնայք 50-50 խորագրով։ Երգիծաբանն այն հաջողությամբ է ներկայացրել Լոս Անջելեսում։ Երևանյան ներկայացումն էլ Պետրոսյանը որոշ փոփոխությունների է ենթարկել, փոխել է վերնագիրը։ Պարոնայք 50-50-ում երգիծական ժանրով ներկայացվում է մեր երկրի վերջին քաղաքական իրադարձությունները, պատմում է աշխարհի մեծ խնդիրների, իր խոսքով, կիսատ պռատ մարդու մասին։ Ներկայացումը, այսպես եթե ասենք, մտորումներ են, երկի հումորիստական, երկիցական, կրկնում եմ քաղաքական երկիցանք է սա, ասենք երկու ընտրությունների միջև, երկու ընտրությունների արանքում տեղի ունեցան խորհրդարանական ընտրությունները և շատ մոտ են արդեն նախագահական ընտրությունները։ Հայ մարդը մտածում է, ինչ եղավ, ինչ է լինելու, ինչպես անենք։ Հայաստանում ստեղծագործական միությունների մասին օրենք չկա։ Նկարիչների միության նախագահ Կարեն Աղամյանն ու միության անդամ Վահա Գնգալցյանն այսօր դժգոհել են, որ նման օրենքի բացակայությունը բազմաթիվ խնդիրներ է ստեղծում։ Արվեստագետի ու պետության շփում նրանց հետ խորհրդային շատ երկրներում հենց այդ օրենքով է կարգավորվում։ Ուկրաինայում, օրինակ, պետությունը արվեստանոցներից գույքահարկել չի գանձում։ Նկարիչների միության ներկայացուցիչներն ասել են, թե ստեղծագործողնի և ստեղծագործական միությունների մասին օրենք ստեղծելու նպատակով պատրաստվում են նամակով դիմել Հանրապետության նախագահին, կառավարությանն ու ազգային ժողովին։ 7-8 տարի նկարիչները, գրողները, կոմպոզիտորները, ճարտարապետները, հարուստ ստեղծագործական միությունների ներկայացուցիչները խնդրում են, առաջարկում են, հիմա սկսում ենք պահանջել, որ Հայաստանում վերջապես ընդունվի օրենք ստեղծագործող անհատի և ստեղծագործական միությունների մասին, որի բացակայությունը շատ բաներով մեզ խանգարում է։ Պահանջում ենք, որ արդեն եղած արվեստանոցները նախ զեղչված համակարգով հարկվեն որպես արվեստանոց, եթե հնարավոր է մարվեն նախկինում եղած մեծ պարտքերը, որովհետև շատ արվեստագետներ չեն կարող ուղղակի դա մարել, և հնարավորության դեպքում ազատ տարածքներ, որը մենք ինքներս երիտասարդներս կփորձենք գտնել, հնարավոր լինի մեզ հատկացնել որպես արվեստանոցներ։ Մեր լրազանգյուղն սպառվեց, վերջում դարձյալ շնորհավորում եմ բոլորիս սահմանադրության օրվա առիթով և մաղթում ամենայն բարիք։